Ես եմ։ Իմացա։ Շատ ես բախված։ Չէ։ Նեղացել ես ինձանից։ Չէ, իհարկե չէ։ Սերգեյ, մենք պետք է խոսենք։ Ես բացես ինքը։ Վաղը։ Լավ, դե վաղը կհանդիպենք։ Կարող եմ գնալ միտեղ, ուր ասես։ Ես անպայման պետք է քեզ հետ խոսեմ։ Լավ։ Լավ, հաճախ։ Նարեկ ջան, տատիկը նեղանում է։ Գնանք միասին իր տուն, մի երկու ժամ կնստենք, կգանք տուն։ Չէ, հավես չունեմ, չեմ գալի։ Նարեկ, բայց տենց էլ ամոթ է արդեն։ Մամ, ես ու Արևիկը դուրս ենք եթում։ Դու ոչ մի տեղ չես գնա։ Ինչի՞, ես էդ էլ ասես։ Որտև ես չեմ ուզում։ Դու խես ամեն անգամ Արևիկին վիրավորում։ Ես? Նարեկ, ես իրան չեմ վիրավորում։ Ես ուղղակի ասեցի, որ դու էլ կարող ես պապային զանգել ու իրան ասել։ Մամ, դու ամեն անգամ Արևիկին վիրավորում ես։ Նարեկ, դու ասես թեխի։ Նարեկ, վերջացրու, հա։ Ուֆ, արդեն հոգնել եմ, էլի սաղորը մեկի հետ կրվում ես։ Տենց որ կա, որ մեկի հետ չկրվես։ Նարեկ, դու ում հետ ես այդ տոնով խոսում։ Կներես։ Գիտես ինչ, հերիքա, ոչ մեկդ հաշիվ չեք առնում։ Հիմա դու ինքնուրույն դար, ինքնակամ։ Ես գնում եմ, ամ ներվերջում եմ։ Նարեկ, կներես էլի, ես գնամ, հա։ Մի ուրիշ անգամ կգնամ։ Ոչինչ, մի նեղվի։ Չէ։ Քիչդ մի կախի։ Չէ, չեմ նեղվում։ Բա դու հիմա ինչ ես անելու։ Չգիտեմ, երևի տատիկի հետ դուրս կգամ։ Տատիկի։ Ահա։ Այս տատին ընդհանրապես տանից դուրս չի գալի։ Կգա, կգա։ Ագրի քոլեգաներ, դիլիվերներ, այսօր մտածում եմ, որ դա բանակի
Այ։ Չես պատկերացնի, թե ինչքան ժամանակ տանից դուրս չեմ եկել։ Տատ, Նարեկը չէր էլ հավատում, որ դու իմ դուրս կգաս։ Բայց իզուր Նարեկին չվերցրինք, հա։ Ոչինչ, մի ուրիշ անգամ կգա։ Տատ, լավ ես կում քեզ տեղ, լավ ա։ Լավ եմ, Արևիկ ջան, լավ եմ, շատ լավ եմ։ Բայց դու որտեղից գիտեիր այս սրճարանի տեղը։ Չգիտեի։ Ուղղակի տեսա, որ գեղեցիկ ա, իչ ա։ Մենք ընկերուհիներով արդեն քումել էինք տենց անում։ Երբեք չէինք որոշում ուր ենք գնալու։ Դուրս էինք գալիս, տեսնում էինք մի գեղեցիկ սրճարան ու իջնում էինք։ Արդեն կարոտում ես։ Չէ, տատ, ճիշտ եմ ասում, չեմ կարոտում։ Ինձ տպավորություն է, ոնց որ ամբողջ կյանքում ստեղ ապրած լինեմ։ Իսկապես։ Բայց դու այդպես էլ ինձ չպատմեցիր քո մասին, ինչ եք անում, ինչպես եք ապրում։ Սովորական, տատ, ոչ մի արտասովոր բան չկա։ Մամայի ամուսինը այդքան էլ հարուստ չի, ոնց որ պապան։ Բայց կարի ֆաբրիկա ունի։ Մինչև պապային հանդիպել եմ, մաման էլ էր ընդեղ աշխատում։ Ընդեղ ծանոթացա։ Հա, փաստորեն մաման շեֆի հետ ծանոթացավ։ Շատ լավ մարդ է, ինձ շատ լավ է վերաբերվում։ Ամեն ինչ անում էր, որ ես լավ մեծանամ, որ լավ տեղ ընդունվեմ։ Չգիտեմ, տատ, ես ու մաման շատ դժվար ենք ապրել մինչև իրան հանդիպելը։ Բայց տատ, կարևորը այն է, որ ինքը մամային իրոք շատ ա սիրում։ Ես շատ, շատ ուրախ եմ, որ նրա կյանքում այդպիսի մարդ կա։ Հիմա մաման ավելի հանգիստ է։ Իսկ դու սիրում ես այդ մարդու։ Տատ, ես իրա հետ եմ մեծացել։ Ինքը ինձ հարազատ աղջկա պես ա վերաբերվել։ Ես ոչ մի պատճառ չունեմ իրան չսիրելու։ Բայց հիմա շատ ուրախ եմ, որ պապայի հետ եմ։ Գիտեմ, որ ինքը իմ հարազատ հայրն ա, տատ, այդ լրիվ ուրիշ զգացողություն ա։ Ախ, ախ, Արևիկ ջան, Արևիկ ջան, ես հիշում եմ, թե դու ինչպես էիր սիրում քո հայրիկին։ Ախր դա տեսնելու բան էր, է, ինչպես էիր գրկում, համբուրում, եվ որ դրսից ներս էր գալիս, ոնց էիր ուրախանում, իսկ առավոտները հայրդ շատ զգուշ էր տանից դուրս գալիս, որ դու չտեսնես, թե չէ այնպիսի մի լաց էիր գցում, որ քեզ ոչ մի կերպ հանգստացնել հնարավոր չէ։ Տատ, ճիշտ եմ ասում, ես հիմա էլ եմ զգում, որ պապային շատ եմ սիրում։ Ախ, Արևիկ ջան, դու չես պատկերացնի, թե ես ինչքան երջանիկ եմ այդ խոսքերը լսելու համար։ Տատ, ինչի սիրտդ լցվավ, տատ։ Լավ, խոսք եմ տալիս, այլևս ոչ մի լաց։ Հաստատ խոստանում ես։ Այո։ Լավ, տատ, դե ուրեմն արի մի բան պատվիրենք, ես քեզ կօգնեմ։ Այո։ Ենքան ուրախ եի, չեք կարա պատկերացնեք։ Ինչու՞, բոլորս էլ տեսանք, թե դու ինչքան ուրախ ես։ Ես չգիտեմ, որ հետո ռեստորան են գնում։ Այն ջան, սովորաբար պայմանագրերը ստորագրելուց կամ պաշտոնական հանդիպումներից հետո լավերում են ընթրիքի, դա ոչ միայն հարգանքի նշան է, այլ նաև ընթրիքի ժամանակ կարողանում ես մտերմիկ հարաբերություններ ստեղծել։ Բանն ա, նենց է իրան պահում, ոնց որ սաղ կյանքը տեսել ա, բա ռեստորանում։ Լավ, Հաննա ջան, եթե չես տապում, մեկ րոպե վար ինձ մոտ, հա։ Ոխ, դրան սիրտ են ես նկարները տանը։ Հետ արի։ Ասա։ Նարեկ, էդ ինչ շնորքա։ Ուրեմն ես քո մայրն եմ, ուրեմն իրավունք չունեմ ինչ-որ բան քեզ արգել եմ։ Ունես։ Բան չի հետ չես խոսում։ Մամ, ես գնում եմ իմ սենյակ, հա։ Դու էլ ես ինձ մենակ թողելու, հա։ Մամ, ինչ անեմ, մամ։
Արի, այսօր միասին միտեղ գնանք։ Չէ, չեմ ուզում։ Մի քիչ առաջ ուզում էր, հիմա ինչ եղավ։ Բայց հիմա չեմ ուզում, չեմ ուզում։ Լավ, պարզա, դու ինձ հետ չես ուզում։ Համ լավ էլի, հենց ես նեղանում, համ էլ սաղի հետ կռիվ ես անում։ Նարեկ, հերիքա ինձ նկատողություն անես, դու ոնց որ քո հերերն ես, ամեն մեկդ ինձ նկատողություն է կանում, հերիք չի։ Կարամ գնամ։ Արա, ինչ ուզում ես։ Երկար պետք ա սպասեմ։ Դաս էի սովորում։ Հետ երբվանից է սկսել դաս սովորել։ Լավ չի։ Շատ լավ ա, շատ։ Նարեկ, ես քո վրա զայրացած եմ։ Ինչի համար։ Ոնց ինչի համար, ինքդ չգիտես ինչի համար։ Մամջան, խնդրում եմ ասա, էլի խեր լացում, մամ։ Նարեկ, դու մի լացեղի, լավ, դու մի լացեղի, բալես։ Մամ, զանգեմ պապայի։ Չէ, չէ, պապայի չզանգես, պապայի մի զանգի, չէ։ Մամ, բայց խնդրում եմ, ասա ինչ ա եղել, էլի։ Ոչինչ չի եղել, բալես, ոչինչ չի եղել, խնդրում եմ։ Բամ, ինչ արեցի, որ ես գլուխս կախեմ, որ իրանց տեսնեմ, պապայի մեկ էլ Ալային, ու ինչ հիմա ինչ ես ուզում ասել, ամեն ինչ անենք, պայմաններ ստեղծենք, որ Ալան իրան լավ զգա, հա, որ էլ չլացի ու հանկարծ չնեղվի, հա։ Նարեկ, գնա, գնա, քեզ չեմ ուզում տենամ։ Արի Նվար ջան, ինչ լավ ա եկար, սուրճը դրել եմ արդեն։ Ուսի սիտ շուկ, հա, գլուխս տրակում ա, չեմ դիմանում էլ։ Նստի, նստի։ Օփրիսալ ջան, գիտես չէ, որ մենակ եմ լինում, չեմ կարողանում սուրճ խմել, դի հետս մեկը լինի նստած։ Շնորհակալություն։ Աննան տանը չի։ Չէ, բայց Մարիան այց եմ շատ անհանգիստ։ Գիտես, ես չեմ նեղմում, որ իմ տանն ապրում, բայց հիմա ամբողջ պատասխանատվությունը իմ վրա է, ու լավ գիտես, որ լսող երեխա էլ չի։ Ինչ ա արել։ Դե դուրս ա եկել ու մինչև հիմա ահագին ժամանակ անցել չկա։ Ալ, արի բարձրանանք վերև, մի հատ ձեռքի վրա զանգի։ Չէ, համարը չունեմ Նվար ջան, ու հետո չեմ ուզում Աննային անհանգստացնեմ։ Չգիտեմ, գիտես Նվարդ, բայց հարցը մենակ այսօրվա չի, դու ինչ ճիշտ հասկացի, ես չեմ ասում, որ չեմ ուզում իմ տանը մնա, բայց հիմա ես ամեն ինչի համար պատասխան պիտի տամ, ես չեմ հասկանում ինչ անեմ։ Դժվար ալ ջան, չեմ նախանձում, քեզ շատ դժվար ա։ Մոր մասին էլ լսել չի ուզում։ Գիտես չէ ալա, որ Աստված չանի, մի բան եղավ, քեզ են մեղադրելու։ Գիտեմ, որ ինձ են մեղադրելու, բայց ես ինչ անեմ, մոր անունը անգամ լսել չի ուզում, չի ուզում տուն գնա, շատ վատավ վերաբերվում ես ամեն հարցին, ու չգիտեմ, ամեն ինչի պատասխանատվությունը իմ վրա է ընկած, երկու քարի արանքն եմ ընկել, չգիտեմ ինչ անեմ Նվարդ։ Շատ դժվար ա։ Չեմ հասկանում Նվար ջան, այս պատմությունը մինչև ուրա գնալու։ Ուրա Մարիաննան։ Ալա ջան,